Պարոն Գևորգյան, քանի որ պատերազմով պայմանավորված թե Ռուսաստանում, թե նաև Հորմուզի նեղուցի հետ կապված էլի կարող են խնդիրներ առաջանալ նավթամթերքի, գազի, այսպես ներկրման հետ կապված, նախ կուզեի դուք ասեք, թե շուկայում ասպեին մենք խնդիր ունենք, թե չունենք, ու նաև գների փոփոխություն սպասում է, թե չի սպասում։ Բենզինը մի փոքր թանկացել է։ Բայց ուզում ասեմ, բենզինը Ռուսաստանից արդեն 2-3 տարի չեն ներկրում։ Այլև ոչ մի։ Չէ, բենզին չէր գալու։ Բենզին ներկրում է ու կապված է ռուս-ուկրաինական պատերազմի հետ։ Այսինքն դա նորություն չի մեր համար։ Մենք ընդդեմ չէ, դիզելը մեծ քանակ գալիս էր այնտեղ։ Մենք ենթադրում եմ ամեն ամիս ֆինանսից տեղեկատվություն ուզում ենք որ հարմարացնենք, որ անակնկալ է չունենան։ Լինի բարձրացում միջոցով կապված է դրանից, թե տնտեսվարությունը կոնկրետ ինչքանում ձեռք բերեն, ինչ կանեն, բայց Հայաստանի սպայն ինչպես դուք տեսնեք, բավականին հարաբերական կայուն է։ Հարաբերական կայուն է եւ գնելը հարաբերական լավն է։ Իհարկե ինչքանով կարելի է դա ասել, դիզելի ճգնաժամը այս պահին մենք չենք տեսնում, այսինքն դեֆիցիտի մասին, նայած զուտպայեսների մասին, տնտեսվարությունը խոսում ենք իրենք ձեռբերման աղբյուրներ ունեն եւ կարող են ձեռբերել, ինչքան ձեռբերեն, բայց այս պահին շուտ ճգնաժամային հատված չենք տեսնում, թե գնանք դա ինչքան այդ process-ները տևում են, իհարկե այդ խնդիրները աշխարհում շարունակվեց երկար, ինքնին փոխվում է։ Չգիտեմ, միտեղ լսեցի կամ գուցե կարդացի, լավ չեմ հիշում, որ Ռուսաստանը արգելել է դիզելի արտահանումը, այդ թվում Հայաստան, հա ճիշտ է դա։ Այսինքն դա մենք քվոտաներ ունենք, չէ՞, կոնկրետ քվոտավորված քանակով ստանում ենք։ Ինչ։ Հենց այդ է, հիմա քանի որ այդ իրավիճակն է ձեռբերման աղբյուրներ ունեն, այդ աղբյուրները ձեռք են բերում եւ փորձում են ասենք մենք այս լրացնում է համարժեք կարողանում են նույն քանակությամբ ձեռք բերել դիզել։ Ինչպես տեսնում եք, չկա չէ դիզելի շուկայում եւ դիզելի հիշում եք երկու բանի համար են արտադրություն պետությունը ձեռք բերում եւ գյուղատնտեսության համար։ Իսկ հեղուկ գազի մասով ինչ կասեք։ Հեղուկ գազի մասով ես շուտը ծախազան չենք ստացել որային, բայց վերջերս նաեւ հրապարակում էր դեմ, որ Ադրբեջանից արդեն երկաթգծով հեղուկ գազ է եկել։ Աչքներս լույս։ Դուք ուրախ եք այդ կապակցությամբ։ Փաստը մարզանալ։ Բայց Ադրբեջանից ադրբեջանական է գալիս, թե ռուսականն է գալիս։ Ես ասում ամենից կարծացի, թե մասը շատ տեղեկացություն։ Առասարակ Ադրբեջանից որ վառելիք է գալիս, ինքը ադրբեջանական արտադրության ծագման վառելիք է։ Ադրբեջանական ծագման վառելիք է։ Որտեղ ասում են ռուսականն է գալիս ադրբեջանական։ Ծագման վառելիք է։ Ռուսական չի գալիս։ Վառելիքը մենք դրապետում ենք դրա համար։ Հա, հասկացա։ Բայց դա սկզբից մի պահ այսպես բում առաջացրեց, բավականին գների նվազում եղավ, բայց հիմա կարծես թե ոնց որ թե չի ազդում, հա։ Չի ազդում, ախր դուք տեսեք Հայաստան բենզինի դիզելի գին ինչ արժի։ Հա, 500 պլյուս։ Իսկ մնացած տարածաշրջանում տեսեք։ Եվրոպայում 2 եվրոից 2 եվրո էր դիզելը։ 2 եվրո ինչքան է գալի։ Մոտ 900 դրամ։ 800 քանի 900 դրամ, այս կուրսի։ 900 ծավալ։ Նորմալ ասեք դուքով 1000-ի մոտ է գալի։ Դե 1000-ի մոտ, լավ։ Որ ապրանքը որ բորսա են ծախում, այսինքն ասեք, բայց Եվրոպայում շատ են փող ստանում։ Հա։ Ինչ կապ ունի ապրանքի գինը, քո շատ ստացած փողը, այսինքն դա բորսա ձևավորած գինը։ Հիմա դեն մեկ ինչա կատարում դա, բայց ես չեմ ելնում, չէ՞ ասում, որ գիտեք ինչ լավ է։ Մենք նայում ենք իրավիճակը, որ չարաշարունը չի, բայց ես չեմ ելնում, չէ՞ ասում, որ գիտեք, տեսեք, ես ձեր համար 400 կամ 500 դրամով դիզել բերեց, որ ձեզ ասում շուկան պետքա կարգավորում պետքա վերահսկողություն անեն, այսի սրացումը դες տարածաշրջանում, ասենք ամենաեժաններից մեկն է, ասենք Եվրոպա այդ բանը, որը մենք ասում ենք բենզին բերում ենք Ռոմպետրոլից, Շելը բերում է Եվրոպայից, բոլորն են դեպի Եվրոպայից բերում, եւ իհարկե նաեւ Ադրբեջան։ Բուլղարիա, Ռումինիա, չէ՞ կարծեմ։ Բուլղարիա, Ռումինիա, մի քիչ Իտալիա, Հունաստան, ու Ադրբեջան, ասի Ռուսաստանից մենք 3 տարի չենք բերում։ Հիմա դիզելն էլ է այդ երկրներից որպես այլընտրանք դիտարկում։ Ամենան կարճ ժամանակատվածը որ հələ այդպես ներմուծումների կնային կհասկանանք որ այդպես։ Լավ, շնորհակալ եմ։